Երկու հարու ուտանասուն գլուղից, մնացել է մի 70-77 գլուղ, մնացածը լրի պշացրածա, որը երևում, որը չերևում, որը տարե կոտորելա, ենը ծկա, որ սկե վապշեմ չերևում, կա մի հարատ վիրևը, կա մի հար, կան աստեղ կա մնացածները երևի մի 60-70-50-ից այդ է չերևում, մազը ինչա, մազն էլ չերևում, գիշերն եղել, ես անցած գիշերն եղել. Մեզ զանգել են, որ անասունները չկա, դուրս եկել գետեսը, գնացել մտել են սարերով, ձորերով, ամբողջ աշխարհն ավակել, ման եկել, տեսել է, որ ինչ, անասուն չկա, տարերա լրի, կոտերը պրտտելա լրիվ, չկա, լրիվ տարեկող, լրիվ տարեկող էլա, ձորեն ես տեղերա տարեքցե, որ սկի սամալյոտը չի կարամ դնիտե, ծավտանը, ու էտ ինչ, վնաս է սերեղեքը բերել ենք, հասրել ենք սար, ես երեխեքը վնասով են, սովածով են, ամեն ինչով են, ինչով էդ երեխաներին պետք է բայ գետել, թող ինչ ասեմ, աստվաստով եմ։ Իսկ 250-ից քանի հատ։ 285 հատ, մի 20-30 հատ էլ երևի չէ։ Մնացել է։ Այ, մնացել է, մնա կամ չմնա։ Ես այլի դե մնացած են, ես են էլ, ես վիավոր միավորներ են, դու ասես, սապսեմ առող չկա, դա մի հատ շնամություն է եղել, որ մտելա միջը բոլորը կոտրել է։ Չնամությունից չնամություն, գիտես ինչ ձևի է, լրիվ կոտորել, ստաղ առաջ ճանասուն չկա, լրիվ վիավոր, որը կերացա, որը կոտրացա, որը գնացելա, որը չի երևում, որը փշացրած է լրիվ։ Կես անհայտա։ Հետ կամ բա։ Կես անհայտա։ Քանի հոգու է պատկանել ես։ Հետ ոչ կարը մեզ է պատկանում։ Այո, մեր ընտանիքին է պատկանում, լրիվ տվել ասես սիրություն արե, ոչ կարը մնացել, ոչ բան չի մնացել։ Ես միակ միջոցներ էլ ձերի գովերը։ Այո, լարը տավել ասեց, պշացարել է, ինչ, ենը ծկա չի երիմ, գոնե, մազը երևելի կազնք, որ երիմ, սկի չի երիմ, մի չկա անատ գուրած չկա։ Հատ պտի ինչ պետության խտարվել գելը տեսնենք պիտությունը, կարա մի բանով մեզ օգնի, որ այդ երեխաներին գոնի, բա թո ինչ թո չպը, թո ես սովազմանան, բայց այդ երեխին նայել։ Ես դիմել եք։ Չենք դիմել դեռ։ Չէ, դեր չենք դիմել, բայց պատրաստում եմ, որ դիմել դրա համար, էլի ձեզ կանչել ենք, խնդրում ենք կառավարության, ասենք, որ երեխայի տեր ենք, մատր երեխայի տեր ենք, թորների տեր ենք, երեխայի են, թոսու հաշմնը, հետ կան բան, վնաստա, մի փորձանքը ինչ, ով գուզե այդ փորձանքը լինի բալուջը, ով գուզե, ոչ մեկ չի։